Շարունակում են կուղիղ եթերը, տաղավարում են Իրինան ու Էրիկը։ Նախորդ եթերաժամերից մեկի ընթացքում տեղեկացրել էինք, որ այս ուսումնական տարում Ստեփանակերտի Մեսրոպ Մաշտոց համալսարանում բացվեց սոցիալական աշխատողի մագիստրատուրայի բաժինը։ Այն իհարկե հետպատերազմյան շրջանում կարևոր է մի քանի առումով։ Նախ, մասնագիտացված և կիրթ սոցիալական աշխատողները կարող են թեթևացնել խոցելի խմբում գտնվող մեր հայրենակիցների հոգսերը։ Ճիշտ մոտեցման դեպքում հնարավոր է մեծապես բարելավել նրանց կյանքի որակը։ Հետպատերազմյան շրջանում սոցիալական աշխատողների դերն ու նրանց մատուցած ծառայությունների կարևորությունը կրկնապատկվեց։ Հազարավոր տեղահանված ընտանիքներ և տասնյակ խնդիրներ, որոնց պետք է գրագետ լուծում տան նաև այդ աշխատակիցները։ Մեսրոպ Մաշտոց համալսարանում գործող սոցիալական աշխատանքի մագիստրատուրայի ծրագրին շատերն էին սպասում։ Նրանք կուսանեն, կզինվեն ու իրենց ջանքերը կուղեն բարի գործեր իրականացնելուն։ Տաղավարում այսօր կզրուցենք Մեսրոպ Մաշտոց համալսարանի սոցիալական աշխատանքի մագիստրատուրայի ուսանողներ Մարիամ Սաֆարյանի և Արմինե Իսաբաբյանի հետ։ Բարևձեզ։ Ողջույն։ Շնորհակալ ենք զրույցի հրավերն ընդունելու համար։ Ձեզ ենք շնորհակալ հրավերի համար։ Լավ է, որ այս ժամանակահատվածում կան բարի մարդիկ, ովքեր պատրաստ են օգնության ձեռք մեկնել խոցելի խմբում գտնվող մեր հայրենակիցներին, և հետաքրքիր է, ինչպես դիմեցիք ծրագրին, ինչպես որոշեցիք դիմել ծրագրին, խնդրեմ։ Նախ ներքին մեծ ցանկություն կար պատերազմից հետո լծվելու հետպատերազմյան Արցախի սոցիալ-հոգեբանական խնդիրների, այսպես ասած, աջակցման ծրագրերին, և մասնագիտական դաշտում առնչվելով քաղաքացիների հետ հասկացա, որ ունեմ մեծ դիմադրողականություն, որտեվ դա ինքնին բարդ գործ է, և պատրաստակամություն օգնելու մարդկանց, և հետագայում այդ օգնությունից ես ինքնաբավություն եմ ստանում, ու լսելով ծրագրի մասին, մագիստրոսական ծրագրի, առանց մտածելու դիմեցի անցա հարցազրույցի փուլը քննության և հաջողության, այսպես դարձա ուսանող մագիստրատուրա։ Արմինե։ Իսկ սկզբանե ես ընդհանրապես տեղեկություն չունեի, թե ինչ է սոցիալական աշխատանքը, բայց պատերազմից հետո, երբ վերադարձանք արդեն ու բոլորս էլ ինչ-որ օգնության կարիք ունեինք, ու պատահաբար Facebook-յան էջում տեսա, որ կամավորական աշխատանքի համար աշխատողներ են պետք, և հայտը լրացրեցի, լրացումից հետո որպես հարցազրուցաբար աշխատեցի կամավորական, ու դրանից հետո արդեն վերապատրաստմանը մասնակցեցի, որ ին ամսյա ծրագիրը ապրիլ ամսից արդեն առաջին խմբում էի ես ընդգրկված, և մասնակցեցի վերապատրաստմանը, ու այդտեղ ծանոթացա, թե ինչ է սոցիալական աշխատանքը, և մարդկանց օգնելը, մարդկանց հետ շփումը ինձ շատ դուր եկավ, ու որոշեցի, որ մագիստրատուրա պետք է ընդունվեմ, ու հարցազրույցի փուլը անցա ու ընդգրկվեցի հետ 20 ուսանողու մեջ։ Հիանալի է, դե շնորհավորում ենք։ Գրեթե 4 ամիս է, ինչ այդ ծրագիրը արդեն գործում է, և վստահ եմ, որ ձեզ համար արդեն շատ կարևոր գիտելիքներ եք ամբարել, և շատ հետաքրքիր է, ինչ առարկաներ են ներառված այդ ծրագրի մեջ։ Սոցիալական աշխատանքի տեսություն և պրակտիկա, հետազոտության պլանավորում և մեթոդներ, սոցիալական դեպքի վարում, սոցիալական իրավունքներ և այլ առարկաներ։ Եվ ով է սոցիալական աշխատողը և ինչ գործառույթներ է ստանձնում նա։ Սոցիալական աշխատողը կարելի է այսպես ձևակերպել, հանդիսանում է սոցիալական հիմնախնդիրների բացահայտող և համապատասխան լուծումների գտնող անձ։ Մասնագիտությունը հենց այդ շրջանակներում միտված է բացահայտելու սոցիալ-հոգեբանական, սոցիալական հիմնախնդիրների հասարակության մեջ առկա մակրո և մեզո մակարդակներում, բոլոր, այսինքն և անհատի և հասարակության։ Այս մասնագիտությունը ունի բավականին մեծ ֆունկցիաներ հասարակության շրջանում, այն միտված է սոցիալական երկրի անգամ սոցիալական քաղաքականության վերափոխմանը, փոփոխմանը, որտեղ ինքը սոցիալական աշխատողը կարող է առաջարկություններ անել տեղական մարմիներին կամ կենտրոնական իշխանություններին, այս կամ այն սոցիալական հիմնախնդրի բացահայտումից հետո առաջարկել փոփոխություն կատարել երկրի սոցիալական քաղաքականության մեջ։ Հետո նպաստում է տվյալ հասարակության մեջ առկա սոցիալական այս կամ այն ոլորտներում առկա կարծրատիպերի կոտրմանը և մշակութային նոր արժեքների ինտեգրմանը տվյալ հասարակության մեջ, այսպես ասենք, բարի և լուսավոր։ Բայց շրջանակը բավականին մեծ է, լայն է։ Այո, խոցելի խմբերը բազմաթիվ են, սոցիալական աշխատողը կարող աշխատել բոլոր խոցելի խմբերի հետ, ջանք սկսած երեխաներից մինչև հաշմանդամություն ունեցող անձինք։ Հավանաբար մեր հեռուստադիտողներից շատերը չգիտեն, որոշ մասը գիտի, որ դուք նաև ունեք այլ աշխատանք,
Magistraturայից զատ եւ ինչպես եք հասցնում համատեղել այդ երկուսը Բավականին բարդ է ասեմ, բայց եթե ունենք նպատակ, այսպես համառ քայլերով առաջ ենք անցնում եւ ես միշտ առիթից օգտվելով Եսպես ասած, նշեմ, որ առանց ընտանեկան աջակցության անհնար է հասնել որևէ բանի։ Ես շնորհակալ եմ իմ ընտանիքի բոլոր անդամներին, որ այս հարցում աջակցում են, որովհետև ունենք հիմնական աշխատանք, ընտանիք, կենցաղ, երեխաներ, պլյուս այս ամենին գումարվում է երկրորդ նոր մասնագիտություն, պատասխանատվության նույն զգացումով, ինչ որ, չգիտեմ, առաջին կուրսում, ասենք, ուսանում էինք, նույն պատասխանատվությամբ մեկ լցված, որովհետև իրավունք չունենք ինչ-որ հանձնվելու հետ նահանջելու եւ ես միշտ ասում եմ որ եթե զինվորը պատերազմի դաշտում չի լքել դիրքը կիսաքուն կիսասոված միջակում մենք առավել եւս այս պայմաններում իրավունք չունենք հանձնվելու եւ պետք է ուժերի գերլարումով պարզապես նվիրվենք այն ամենին ինչին որ կցվել ենք Արմինե ձեզ հեշտ է տրվում համատեղելը Չի ասի, որ հեշտ է դրվում, համատեղելի միշտ էլ դժվար է։ Այն դեպքում, երբ ես արդեն աշխատում եմ որպես սոցիալական աշխատող ու քանի որ սա բոլորին անծանոթ է, կարելի ասել, դրա համար ամեն ինչի սկիզբը դժվար է լինում ու աշխատանքի դժվարություններ, գումարած ընտանեկան հարցեր, դրա համար մի քիչ դժվար է, բայց օգնողները շատ կան, ինչպես Մարիամը նշեց, ես էլ եմ իմ ընտանիքից եւ յուրաքանչյուրից շնորհակալ եմ, որ օգնում են ու մենք կարողանում ենք այդ ամենը համատեղել։ Իսկ ունեք որոշակի արդեն մշակված ծրագրեր, գաղափարներ, որոնց միջոցով հետագայում նպաստելու եք Արցախում սոցիալական ոլորտի բարելավմանը։ Այո, Տիկին Միրա Անտոնյանը, երբ այս անգամ մեր դասընթացի ժամանակ երբ եկել էր, ասաց, որ կառավարության հետ որոշում կա եւ բոլոր շրջկենտրոնում, այդում նաեւ Ստեփանակերտում կբացեն սոցիալ հոգեբանական կենտրոններ, որտեղ ավելի հեշտ կլինի մարդկանց օգնել ու հասցեական կլինի այդ օգնությունը։ Եվ ավելացնեմ, որ հենց մենք պետք է հատկապես պատերազմից հետո այս այդ բոլոր աջակցության ծրագրերից անցում կատարենք դեպի զարգացման ծրագրեր։ Մասնագիտության նպատակը հենց այն է՝ ստիպել մարդկանց անկախանալ եւ ինքնուրույն, այսինքն առանց հենակների, որոնք հանդիսանում են, այսպես ասած, սոցիալական աշխատողները, առանց հենակների պարզապես քայլել, այսինքն ինքնուրույն կայացնել որոշումներ, ինքնուրույն հայթայթել ֆինանսական միջոցներ, հոգեբանորեն պատրաստ լինել բոլոր մարտահրավերներին, որտեղ պատերազմի վտանգը դեռ միշտ առկա է հարաբերական խաղաղության պայմաններում, մենք դեռ ապակինում ենք վերքերը, բայց դեռ մեզ սպասում են բնականաբար բազմաթիվ բարդություններ։ Այժմ առաջարկում եմ զրույցն ընդմիջենք երաժշտությամբ, այնուհետև կվերադառնանք եւ կշարունակենք։ Տեսահոլովակ հանրայինի եթերում։ Եվ հետաքրքիր է, շարունակում ենք զրույցը սոցիալական աշխատողի թեմայով եւ հետաքրքիր է այդ ուղությամբ այդ ուղություն ընտրողները ինչի պետք է պատրաստ լինեն եւ ում է հակացուցված այդ ուղություն ընտրելը այսպես Ինքը բավականին գայթակղիչ մասնագիտություն է ասեմ որ բայց ունի բավականին շատ բարդություններ Երբ արդեն ուսումնասիրում ենք եւ ստացել ենք որոշակի տեսական ու նաեւ պրակտիկ գիտելիքներ հասկանում ենք որ Անգլիից չպետք է այս մասնագիտությանը դիմեն մարդիկ, ովքեր ունեն թույլ նյարդային համակարգ, ովքեր գերզգայուն են, ովքեր համբերություն չունեն աշխատելու մարդկանց հետ, որտեղ քեզանից պահանջում է ջանքեր, լսելու մարդկանց խնդիրները, դրանք որտեղ անհատական մոտեցում է բավականին։ Այն մարդիկ, ովքեր անտարբեր են ու քարսիրտ են, որտեղ մասնագիտությունը պահանջում է, որ դու էմպաթիկ զգացողություններ ունենաս, ապրումակցես քո շահառուի հետ, որպեսզի կարողանաս հասցեական լուծումներ տալ։ Իսկ եթե դա չի կատարվում, ուրեմն դու ինչ որտեղ թերի ես, թերանում ես եւ պարզապես չպետք է մասնագիտությանը մոտ լինես։ Իսկ այս մասնագետներին մեր դասախոսները տեղեկացրեցին, որ տարիներ հետո սպառնում է հուզական այլման համախտանի շիվանդությունը, որը գալիս է չափից շատ ապրումակցումից։ Եվ դուք պատրաստ եք դրա համար մենք պետք է ունենանք սուպերվայզերներ ցանկացած սոցիալական աշխատող պիտի ունենա սուպերվայզեր բայց այսպես նայելով չես էլ պատկերացնի որ ներքին այդքան կամք ու ուշ կա հավատացեք որ կա արդեն հավատալու այդ աշխատանքով հետաքրքրվողները շատ են քանի ուսանող է սովորում այդ ծրագրի շրջանակներում այս ծրագրի շրջանակներում հիմա սովորում է 20 ուսանող բայց դիմորդները 35-ն էին 35-ից 20 հոգի են ընտրվել ընդունվել
Այսինքն կար ինչ որ ընտրություն, քննություն, այո, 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 բարդ էր անցնելը։ Նու հաշվի առնելով, որ ԵՊՀ սոցիոլոգիայի եւ սոցիալական աշխատանք մասնագիտության դասախոսներն էին հենց հանձնաժողովի խմբում, եւ նաեւ տեղական դասախոսներն էին ընդգրկված բնավորության այդ հատկանիշների մեջ։ Այո, միանշանակ հենց ընդունելության ժամանակ դա շատ կարևորեցին, բավականին երկար հարցակցում էին այսպես, ի վերջո դրանից ընտրվեցին այսպես ասած 20-ը, ովքեր ամենադիմացկուն, ովքեր պատրաստ են անցնելու այդ բարդ ճանապարհը։ Իսկ հերթական կրթական ծրագիրը հագեցած է։ Այո, կրթական ծրագիրը հագեցված է ու խտացված է, որովհետև նույն Երևանի պետական համալսարանի ծրագիրն է ներդրվել Մեսրոպ Մաշտոց համալսարանում, պարզապես 1.5 տարի ժամկետով, որտեղ մենք ժամանակ չունենք, մարդիկ իրենց խնդիրներով հանդերձ մեզ են սպասում, այսպես ասած, եւ դրա համար խտացրել են, բայց դրանից իհարկե որակը չի դժում, եթե կարելի է այսպես ասել, որովհետև նույն խստությամբ պահանջում են մեզնից, մենք էլ նույն ջանասիրությամբ աշխատում ենք, դա հասները լինում են հիբրիդային եղանակով եւ օնլայն եւ օֆլայն Երևանից հենց երկու շաբթի հանձնեցին քննությունները։ Այո, զրույց պետք է լիներ երկու շաբթի։ Այո, ճակերտները բացեն։ Դրա համար այո, դե հետաձգեցինք, որովհետեւ բավականին ուղիղ ժամը 11-ից մինչեւ ժամը 7-ը երեկոյան Երևանի պետական համալսարանի մեր դասախոսը պրոֆեսոր Խաչատրյանը ընդունում էր մեզանից քննություն։ Հաջողությամբ եք հանձնել։ Այո, գերազանց ենք ստացել։ Իսկ համավարակով պայմանավորված այս սահմանափակումները ազդել են դրա վրա։ Համավարակով պայմանավորված, այո, մի որոշ ժամանակ անցանք օնլայնի, բայց Երևանի մեր դասախոսները գրաֆիկով որոշակի փոփոխություններ առաջացան, բայց ամեն դեպքում ամեն ամիս իրենք 4 օրով այցելում են, եւ այդ ընթացքում ամեն ինչ, այսպես ասած, մոռանում ենք, տեղափոխում ենք, պլաններում փոփոխություն ենք կատարելու, որովհետև առավոտից մինչև ուշ երեկոյան մենք դասախոսությունների մեջ ենք լինում, որովհետև խտացված գրաֆիկով գալիս են, այստեղ կեցության եւ այլ խնդիր կա, ֆինանսական լուծում է պահանջում, դրա համար այսպես խտացված է լինում գրաֆիկը, երբ գալիս են արդեն, ասում ենք, բոլոր ոլորտներում փոփոխություն է լինում, ի դեպ մեր գործատուններին էլ անդանք, այո, տեղեկացնում ենք, հարցնում ենք եւ շնորհակալություն այդ ըմբռնումի համար, որ միշտ մեզ ընթառաճում են։ Դե բարի գործ եք անում, ինձ թվում է նրանք էլ գիտակցում են եւ ընթառաճում են։ Եվ շատ քիչ կարևոր չէ նաեւ այն, որ համալսարանից մագիստրատուրայի ծրագրի ավարտից հետո աշխատատեղով ապահովեն ուսանողներին։ Այդ հարցը համասարանն է, այդ հոգալու լուծմանը, թե դուք պետք է ձեր ջանքերը գործադրեք։ Արցախի կառավարության կողմից կառավարությունը կհոգա այդ հարցը, նշեմ նաև, որ արդեն այդ կուրսի 20 հոգուց 12-ը արդեն աշխատում ենք տվյալ մասնագիտությամբ, այո։ Դե եթե բաժինը բացել են, ուրեմն անհրաժեշտությունը կա։ Այո։ Հա, կարող։ Դեր վերապատրաստման ժամանակ անհրաժեշտությունը կա, դրա համար ինտենսիվ պարապում եք ու արդեն միանգամից համ աշխատում ենք, համ սովորում։ Հենց ներդրման կարևոր կետերից ծրագրի մեկը այդ էր, որ շրջանավարտները այս մասնագիտության հետագայում ավարտելուց հետո պետք է ունենան պարտադիր աշխատանք մասնագիտական։ Ի դեպ շնորհակալություն պատերազմից հետո այս ցաներ իրավիճակում հետ պատերազմյան բազմաթիվ բարդություններ կան, ինչպես հոգեբանական դաշտում, այնպես էլ այլ մարդիկ լծվեցին, այսպես ասած, իրենց մեջ գտան այդ Արցախը վերա կանգնելու, այո, վերականգնելու պրոցեսին ինտեգրվեցին, իդեմս Հայօգնության ֆոնդի եւ Հայաստանի սոցիալական աշխատողների ասոցիացիայի նախագահատիկի Միրա Անտոնյանի, կլինելով արցախցի, այսպես բոլոր ջանքերը գործադրեց վերականգնելու խաթարված ամեն ինչը եւ ամեն անգամ իրեն հետ շփումից, հանդիպումից հետո, այսպես ասած, մենք մոտիվացվում ենք։ Այո, եւ ասում ենք, որ այդ տարիքում, եթե ինքը ունի այդ ամեն ինչը, մենք պարտավոր ենք պարզապես կողքից աջակցելու։ Որ դուք էլ մոտիվացնելու եք մնացածներին։ Այո, իսկապես, թող մեր հեռուստադիտողներից, ովքեր երկմտում էին դիմել, չդիմել, ընտրել, չընտրել, թող սա էլ թող նրանց համար լավ առիթ լինի, որ տեղեկանան հենց անմիջապես ուսանողներից, թե ինչ է պետք, ինչ է սպասվում, եւ դիմելու դեպքում էլ ինձ թվում է
այդ բարի գործը իրենք արդարացնում են։ Եթե իհարկե հոգեպես պատրաստ լինեն։ Այդ եթե ունեն անձնային ամուր հատկանիշներ, միանշանակ մասնակցությունը ճիգեր է պահանջում, հնարավոր չէ, ասում եմ, բոլոր առումներով թույլ լինես ու կցվես այս գործին, որտեվ դու պետք է հոգեբանորեն պատրաստ լինես հաշմանդամի հետ զրուցելու եւ տարբեր հատկապես պատերազմից հետո խնդիրը հսկայական չափերով է։ Դե մեզ էլ մնում է սովորական մարդկանց հասարակության անդամներին ամբողջովին մտնել պատերազմից հետո ցանկացած մարդու եւ պատրաստական լինել օգնել։ Այո։ Ձեզ շնորհակալություն, որ այսօր մեր տաղավարում եք։ Եվ շնորհակալություն, որ այդքան ուժեղ եք եւ գիտակցում եք ձեր աշխատանքի կարեւորությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հրավերի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ զրուցում ենք Մեսրոպ Մաշտոց համալսարանի սոցիալական աշխատանքի մագիստրատուրայի ծրագրի ուսանողներ Մարիամ Սաֆարյանի եւ Արմինե Իսաբաբյանի հետ։ Եթերը շարունակում է մեր գործընկերուհի Արև Դանելյանի պատրաստած իմ գործը տեսաշարի հերթական թողարկումը։ Ծանոթանանք Արցախցի եռանդուն ու տաղանդաշատ գործարարներից եւս մեկի հետ։